Եթերում CBC FM-ի հայկական ծառայության նորությունների թողարկումն է, խոսափողի մոտ Աթիրա Իսրաֆիլն է։ Ադրբիջանի Հանրապետության նախագահ Իլհամ Ալիևը ուղերձ է հղել Ուզբեկստանի նախագահ Շավկատ Միրզոևին։ Ուղերձում Իլհամ Ալիևը շնորհավորել է իր գործընկեր օջը և Ուզբեկստանի ողջ ժողովրդին անկախության օրվա արթիվ։ Մի քանի օր առաջ ձեր գեղեցիկ երկիր կատարած պետական այցը նոր ազդակ հաղորդեց ադրբիջան-ուզբեկական հարաբերությունների զարգացմանը։ Ես բարձր եմ գնահատում մեր միջպետական համագործակցությունն էլ ավելի խորացնելու ձեր վճռականությունը և վստահություն եմ հայտնում, որ մենք հնարավորինս կարճ ժամանակում կիրականացնենք մեր քննարկած ծրագրերը։ Հպարտությամբ կարող ենք նշել, որ ամուր բարեկամության և եղբայրության վրա կառուցված ադրբիջան-ուզբեկական հարաբերությունները օրեցօր ավելի ու ավելի են զարգանում և հարստանում նոր բովանդակությամբ։ Բոլոր ոլորտներում մեր երկկողմ հարաբերությունների ընդլայնումն ու խորացումը հիմնված է ուժեղ քաղաքական կամքի, փոխադարձ հավատի և վստահության վրա։ Վստահ եմ, որ մենք կշարունակենք հաջողությամբ շարունակել մեր համատեղ ջանքերը ադրբիջան-ուզբեկական բարեկամության և եղբայրության ամրապնդման և մեր համագործակցության հետագա ընդլայնման ուղղությամբ, ասված է ուղերձում։ Այսօր Ադրբիջանում անցկացվում են արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Քվեարկությունը ընթանում է Հանրապետության 125 ընտրատարածքներում։ Ընտրատեղամասերը բացվել են առավոտյան ժամը 08:00-ին։ Քվեարկության գործընթացը կշարունակվի մինչև ժամը 19:00։ Քվեարկության նախնական արդյունքները կհրապարակվեն այսօր։ Այս մասին խորհրդարանական ընտրությունների մեկնարկին նվիրված մամուլի ասուլիսում ասել է Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ Մազահիր Փանահովը։ Խորհրդարանի 125 տեղի համար պայքարում է 990 թեկնածու։ Ադրբիջանում ընտրողների ընդհանուր թիվը կազմում է 6.421.960 մարդ։ Երկրում գործում է 6.478 ընտրատեղամաս, որից 54-ը ազատագրված տարածքներում։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի տվյալներով ընտրություններին գրանցվել են 112.749 տեղական դիտորդներ և 589 միջազգային դիտորդներ, 51 միջազգային կազմակերպություններից և 69 երկրներից։ Ադրբիջանի Հանրապետության նախագահ Իլհամ Ալիևը, առաջին տիկին Մեհրիբան Ալիևան և նրանց դուստրը Լեյլա Ալիևան քվեարկել են Բաքու քաղաքի Սաբայլի թիվ 7 ընտրատարածքի թիվ 6 միջնակարգ դպրոցում տեղակայված թիվ 1 ընտրատեղամասում։ Ինչպես Ադրբիջանի ողջ տարածքում Միլիմիջլիսի արտահերտ ընտրությունները անցկացվում են նաև օկուպացիայից ազատագրված բոլոր տարածքներում։ Bildiğiniz gibi bugün tarih anlara şahit edirik. Çünkü 32'den sonra Büyük Qayıdış Proqramına əsasən Şuşa sakinləri öz doğma yurduna. Այսօր ականատես ենք լինում պատմական պահերի, քանի որ 32 տարի անց մեր վերադարձի ծրագրի շրջանակներում մեր բնակիչները վերադարձել են իրենց հարազատ վայրեր, և այսօր նրանք կկարողանան մեր ազատ Շուշայում իրենց ընտրած թեկնածուի օգտին քվեարկելու։ Մեր ընտրողների թիվը 768 հոգի է, ընտրողների ակտիվություն կա, միջազգային դիտորդները պարբերաբար այցելել են ընտրատեղամասեր և դրական արձագանքներ են տվել։ Ներկա պահին ընտրատեղամասերում ընտրություններին հետևում են տեղական դիտորդները։ Սաբայլ ռայոն 7 սայլ Սաբայլ սեցկի դայրեսի 26 սայլ մենտեգը։ Սեպտեմբերի 1-ին ժամը 08:00-ին Սաբայլի շրջանի թիվ 7 ընտրատեղամասում Միլի Մեջլիսի ընտրությունները անցկացվում են օրենքի սահմանված կարգով։ Ընտրողները քվեարկում են իրենց նախընտրած թեկնածուների օգտին։ Իրադե Պոլատ, Լաչին քաղաքի բնակիչ, Կենտրոնական ընտրական հանձնաժողովի առընթեր դիտորդական կոալիցիայի դիտորդ։ Մենք իրավասու ենք դիտարկում անցկացնել Հանրապետության ողջ տարածքում։ Որպես Լաչին քաղաքի բնակիչ, առաջին անգամ եմ մասնակցում ընտրություններին իմ հայրենի քաղաքում և հավատում եմ, որ մենք թափանցիկ ընտրություններում քվեարկելու ենք մեր թեկնածուների օգտին։ Իրոք այսօր գեղեցիկ օր է, և մենք ուրախ ենք, որ կարողանում ենք մասնակցել քվեարկությանը մեր հարազատ հողերում։ Լաչին ռայոնի 121 սայլ դայրենի 101 սայլ մենտեգեդե կատիբ օլարակ
Ռուքսարե Օկտայ գզի, Լաչինի շրջանի թիվ 121, ընտրատարածքի թիվ 105, ընտրատեղամասի քարտուղար։ Ես որպես քաղաքի բնակիչ շատ երջանիկ եմ զգում ինձ։ Ես շատ ուրախ եմ, որ 32 տարի անց Միլի Մեջլիսի ընտրություններին մասնակցում եմ Լաչին քաղաքի թիվ 2 դպրոցում որպես քարտուղար։ Այստեղ ստեղծվել են բոլոր պայմանները։ Ես շատ ուրախ եմ, որ այսուհետ իմ գործունեությունը շարունակում եմ ոչ թե Բաքվում, այլ իմ հարազատ դպրոցում։ Քերմլի Էլբրուս, Խանչյանի շահեր սակինը, 32 իլդան սորա Խանչյանինդ է, Խանքենդի բնակիչ Քերիմլի Էլբրուս 32 տարի հետո Խանքենդիում արտահերթ խորհրդարանական ընտրությունների անցկացումը անշուշտ շատ ուրախալի իրադարձություն է։ Ես 20 տարեկան եմ։ Ինձ համար մեծ երջանկություն է, որ առաջին անգամ Խանքենդիում իմ նախնիների հայրենի հողում օգտվում եմ ընտրելու իրավունքից։ Դրա համար էլ մենք պարտական ենք մեր նահատակներին։ Թող Աստվածը ողորմի մեր նահատակներին, առողջություն բարգևի մեր գազիների և ամենակարևորը, իհարկե այս ամենը Գերագույն գլխավոր հրամանատարի հրապես քաղաքականության արդյունքն է։ Երախտագիտություն եմ հայտնում նրանց, ովքեր անցել են բոլոր այդ տարապանքների միջով։ Ման Ալեքբերով Նիզամի, Լալեշով, ազում քայի ձան սակինի եմ։ Ալեքբերով Նիզամի, ես Քյարքի ջահանի բնակիչ եմ, Ղարաբաղյան առաջին պատերազմի մասնակից։ Այն ժամանակ ես գերի էի ընկել։ 90-ականներին մարտերի ժամանակ մեզ գերեվարել են, խոշտանգումների են ենթարկել, բայց ես այսօր եկել եմ մասնակցելու ընտրություններին, շատ ուրախ եմ։ Շերեմ Նազիմ Մերդանոğlu, Birinci Ղարաբաղ մուհարբեսին գարսի։ Ղարաբաղյան պատերազմի վետերան Հուսեյնով Նազիմ, ամեն ինչ կառուցված է իր հիմքի վրա։ Մեր նախնիները իր ժամանակին դրել են այս շենքի հիմքը։ Ես ծնվել եմ այստեղ 1956 թվականին և այսօր ուրախ եմ այստեղ քյարկելու համար։ Ընտրությունների ընթացքի մասին տեղեկացնում է մեր թղթակից Սաբինա Բայրամը։ Artıq bir neçə saatdır ki, səs vermə davam edir və bu müddət ərzində bir neçə seçkin məntəqəsində olmuşam. Քվեարկությունը շարունակվում է Արաֆոտից։ Այդ ժամանակի ընթացքում եղել եմ մի քանի ընտրատեղամասում։ Այժմ գտնվում եմ թիվ 27 Սաբունչիի երկրորդ թիվ ընտրատարածքում։ Թիվ 27 ընտրատարածքում Միլի Մեջլիսում ներկայացնելու համար պայքարում է 8 թեկնածու։ Արդեն քվեարկությունը ավարտվում է, իրականացվում է ծայների հաշվման գործընթաց։ Mən Bağrova Jalə, Sosioloji Tədqiqatlar Mərkəzinin əməkdaşı müşahidəçisiyəm. Bağrova Jalə, Sosiologiyakan Hetazotutyunneri Kentroni Ashxatakits, Ընտրությունների լիովին ազատ ու թափանցիկ անցկացնելու համար ոչ մի խոչընդոտ չկա, հուսով եմ, որ կհաղթի արժանավորը։ Ադրբիջանի մարդու իրավունքների հանձնակատար Սաբինա Ալիևան քնարկել է արտահերթ խորհրդարանական ընտրություններում։ Լրագրողների հետ զրույցում Սաբինա Ալիևան ասել է, որ առաջին անգամ Ադրբիջանում խորհրդարանական ընտրություններն անցկացվում են Ադրբիջանի ողջ տարածքում։ Օմբուդսմենի Գրասենյակի կուտակած դրական փորձը օգնեց ըստ նախապես կազմված ծրագրի կենտրոնական ընտրական հանձնաժողովի հետ միասին ընտրություններից առաջ կրթական միջոցառումներ անցկացնել հանրապետության ողջ տարածքում, այդվում ազատագրված տարածքներում։ Ընտրություններին պատրաստվածությունը պարզելու նպատակով իրականացվել է մոնիտորինգ, ընդգծել է Ալիևան։ Դուք լսեցիք CBC FM-ի լուրերի թողարկումը, հետևեք մեր լուրերի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին։ Բաքվում և Աբշերոնի թերակղզում սպասվում է առանց տեղումների եղանակ։ Հյուսիսարևելյան քամին ցերեկը կփոխարինվի հարավարևելյան քամով։ Օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 21-26, ցերեկը 31-34 աստիճան տաքություն։ Ադրբիջանի շրջաններում սպասվում է հիմնականում առանց տեղումների եղանակ։ Որոշ լեռնային շրջաններում կա կարճատև անձրևի հավանականություն։ Գիշերը եւ առավոտյան որոշ լեռնային շրջաններում կդիտվի թույլ մառախուղ։
Կամին Չափավոր Արևելյան, օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 20-25, ցերեկը 33-38, լեռներում գիշերը 13-18, ցերեկը 21-26 աստիճան տաքություն։ Շուշայում, Խոջալիում, Խոջավենդում, Խանքենդում պասվում է 15-24, Աղդամում, Ֆիզուլիում 17-31, Ջաբրայլում, Զանգիլանում, Գուբատլում 18-30, Լաչինում եւ Քելբաջարում 13-26 աստիճան տաքություն։ Արդյոք 2 ու 7 FM